ձեզ ասում եմ, նոր հասավ թարմ, թարմ տեղեկատվություն։ Մենք 5 րոպե առաջ խոսում էինք, դե ուրեմն կապրենք, կտեսնենք, պարոն ոստիկան։ Իհարկե կապրենք, կտեսնենք։ Մեր խնդիրն է նա, ձեզ խնդրել, ձեզ օրդորել, խնդրում ենք այդ սադրանքներին ուշադրել իրենք։ Դրանք չի ասվելու։ Ես հիմա ասենց խտացված ներկայացրեցի ծրագիրը, դա այդպես չի լինելու։ Ժամը մեկ ինչ-որ բան ափոխվելու, կոչը մի ժամ հետո ուրիշ է լինելու, բայց հանգելու է դրան։ Եկեք բարիկադները առաջ տանենք, եկեք վրաններ տեղադրենք, եկեք մենք իրար հետ զրուցում ասեցինք, որ այդտեղ ոչ մի վատբան չկա, չէ՞։ Ասենք հիմա թե կոճը կփոխեն, թե ինչ կանեն, ինչ չեն անի, այդտեղ ոչ մի վատբան չկա։ Սադրանք, ինչ, ասենք դուք վատբան չեք տեսել։ Չէ, դա ասենք կոճը, ասենք կոճը փոխեն, գնաց սադրանք։ Չէ, ես այդ չասեցի։ Ինչ չէ, բարիկադները առաջ տանում ենք, որոշեցինք, նոր խոսում ենք իրար հետ, որ հնարավոր է, եթե բոլորը ցանկանան, տեղափոխվի կամ նույնիսկ առաջանան մինչև տենց խոսեցինք, չէ՞։ Ինչը բարիկադները։ Մենք խոսում ենք ախպամանների։ Նմանատիպ բան չի։ Ես կարծեմ ձեր հետ ասեք, խոսեցինք, որ նույնիսկ եթե ես ժեշտեցի, որ չգիտեմ, բայց եթե սրանք ամբի մարդիկ կարող են նույն ձևի սրա փոխարեն գան ոստիկանների կողմ։ Կներեք մի հարց, դա հարց էր ուղղակի։ Հիմա չկա, չեմ կարծում, որ ծառի դա գովը մի վարկյան։ Ես հարց եի տալիս, որ մոտիկանը ոստիկան ողանեն ախպամանիրը, մենք ջրցաներ օգտագործենք, ճանապարհը մաքրենք, այս շտեղը օգտության մեջ ջրցաներ օգտագործենք, ձեր հետ միասին։ Այնուհետև հետո կորոշենք, անոնք կմնան, կմնան, չեն մնա, ավելի լավ կտեղափոխեն ազատ ջրցանը օգտագործենք, դա արդեն լավ ջրցանը չեն օգտագործում։ Ներեցեք, ես էս մի բառը, ջրցանը ոչ մի բան չեն օգտագործում, դուք սա հանեք, սիմվոլ է, վերում ենք մաքրում են, դուք եք մարդ բերեք թող մաքրեն ընդհանուր փողոցը, դուք ասում եք իրենց ջրցան մեքենաները սանսեկտրի, չէ, թող սանսեկտրի մեքենաները գան լվանան։ Դուք ասեցիք, պրոբլեմ չկա։ Դուք դե որ ասեմ, դուք ասենք ձեր հետ։ Բայց հաճախ որ ես հնարավոր է տանեմ։ Ձեր ասածս որը մեկ ասեք։ Ես ասեմ, մոտակ փոխանց առանց վերջի էս։ Ունոր փոխանցում էի, ուղղակի դուք եկաք։ Հիմա ես փոխանցեմ, թե ինչ կորոշի ընդհանուրը։ Ես դա չգիտեմ։ Իրոք չգիտեմ։ Ես մենակ ուզում եի իմանալ իմ նպատակը ձեր հետ խոսալու, հետո ուղղակի խոսակցություն այն ներողություն։ Շարունակվեց, բայց ի սկզբանե ես ուզում եի իմանալ, փակվելա փողոցը ցուցարարների կողմից, թե ոստիկանության։ Ես մեր զրուցների ընթացքում հասկացա, որ ի սկզբանե ոստիկանության կողմից, հետո դրվելա սիմվոլիկ դանդուրինականներ, օրենքներ։ Չէ, պատճառը չի հարցնում, ես ուղղակի հարց էին տալիս, օրինակ ԶԼՄ-ները եւ այլ եւ այլ ասում էին, որ մենք այդ հարցերի շուրջ խոսել ենք։ Ասում են, որ մեր ժողովուրդն է փակել, ես պարզեցի, որ ժողովուրդը չի փակել։ Եվ իմաստը այն է, ով էստեղ է։ Եվ համոզված եմ, ես նայում եմ, մարդիկ էստեղ են, երկար քանի օրեր էլի շարունակելու են։ Տղեք, թույլ չտաք, ինչ որ մարդիկ ձեզ օգնեն։ Ես իմ անձի համար եմ պատասխանատու, եթե յուրաքանչյուրս, եթե մեր համար պատասխանատու ենք, մենք ի վերջո դառնում ենք։ Հիմա ուզում եմ գայլը խոսա, գառը գախոսա, եթե բայց իր ասածի նման են կարող այդ ձեր ասած 30 հոգին սենց են անում, ես չեմ լսում, բայց դու գալի ասում ես, հա տեսեք սրանք սենց են անում։ Չէ, խոսքը մենք հակված չենք դրան։ Հայրիկ, խոսքը կոնկրետ դոր։ Մենք նմանատիպ բաները հակված չենք։ Իրանք եթե խոսում են, մենք ցանկանում ենք, որ եթե խոսում են, իրանք ամեն ինչ անելու են կոչերով, որպեսզի ձեր իրանք իրան ձեռքով չեն անելու, դա հաստատ հասկան իմացել։ Ցանկացած մարդ, ով որ այս տեխնոլոգիաներին տիրապետում է եւ մի քանի անգամ հավաքների մասնակցել է, իրանք գիտեն ինչ ասել է կազմակերպիչ եւ ինչ ասել է կազմակերպիչի պատասխանատվություն։ Դրանք գիտեն օրենքով։ Իրանք ամեն ինչ անելու են ձեր միջոցով անել։ Այդ դրանք են ոչ թե ոստիկանների, հանրապետականի կողմից ուղարկված պետք է լինեն, որ մեջտեղ ժողովրդին ոստիկանին կփծեն։ Դեմքով կտեսնեք, դեմքով կտեսնեք։ Ես անուններ չեմ ընչանում, դուք իրեն ուշադրա բոլոր դեպքում մեր բարի խորհուրդն ասել։ Ոսկե ճանաչված մարդ։ Սա մենք լսեցինք, մենք ես լսեցինք։ Ես դեմ չեմ, տեսնում եք, որ մենք ես ասել։ Անուններ ընչեցնում, որ մարդիկ իմանան ովքեր են կոնկրետ։ Կանխարգելելու համար։ Ես հուշեցի, ես ասեցի, բոլոր բանը ծրագրով նախատեսված քայլերը, այստեղ գտնվող յուրաքանչյուր նույնիսկ անչափահասը, եթե լսես, կհասկանա։ Առաջի բառից։ Դրա համար ես գտնում եմ, որ անուններ չեմ անում։ Հետագայում, գուցե նաև ոստիկանությունը ավելի մանրամասն եւ կոնկրետ անուններ եւ փաստեր են չէ՞։ Դուք ավելի շատ բոլորիս մտահոգված եք ոստիկանությունը, ասեմ ես, ոստիկանությունը շատ կոնկրետ զանից է։
մենք շատ ենք մտահոգված այս տեսածի վիճակի։ Դա շատ քիչ չանենք, ամեն մեկս մեր չափով մտահոգված է։ Չէ, բայց դուք այնպես ներկայացնում եք այս ամեն ինչ, անգամ տպավորություն կարող ստեղծի, կարող դուք եկեք կազմակերպիչների մեջ մտնում։ Չեմ մտնում, ես ոչ մի ծրագիր եւս մեկ անգամ ոչ մի կազմակերպության մեջ չեմ մտնում, հենց հիմա հայտարարում։ Ես մտածել եմ Արիելիս երկրի գրաֆիկա, հարցրել եմ ինչ է։ Դե ասում եք այսպես, այնպես։ Ես ձեզ հավաստիացնում եմ, ոստիկանությունը, հա, կոնկրետ դիզայնից եւ շատ էլ մտահոգված այս տեսածից։ Եթե ես լինեի կազմակերպիչների մեջ կամ մի բան, եթե դուք արդեն ձեր հոսքը տեղ հասցնել այս ստեղծված իրավիճակի շուրջ հավաքի մասնակիցների կամ ինքն կողմնասնող փողոցը ստանձնել են ղեկավարի բարձրականությունները, այստեղ հանդիպ ինչ որ մեզանից կախված է մեկ աջակցի։ Ես ձեզ ասում եմ, ոչ մեկ ոստիկանությունը 1 մետր առաջ չի գալիս, որևէ գործողություն չի անում, սա հանելուց հետո էլ մենք ջրցանը վերում ենք որպես սիմվոլիկ, մեր ձեր հետ միասին ջուրը պահում ենք, այստեղ մաքրում ենք այն հակասանիտարական վիճակը, որ ստեղծվել է այս եղանակային պայմանների նպաստմամբ, որ այստեղ բացիլային օջակ լինի եւ այլ եւ այլ։ Մաքրենք եւ ուղեփակոցները ես կապնեմ քարտապետարան, խնդրեմ իրենք իրենց տրանսպորտային միջոցով կբերեն դեպամենք։ Նույնը դա ամեն ինչ հնարավոր է մի մեմորանդումի պես գրավոր շարադրել եւ հրապարակել երկու օգանի դուք եւ այո, դա էլ է հնարավոր, այո։ Եթե դա հնարավոր է, ստվում է տեխնոլոգիան ես հիմա դա էլ է հնարավոր, բանավոր հայտարարությունը որպես ոստիկան բարձրաստիճան սպա ես իրանք։ Մի ընդունեք որպես անվստահություն, պարզապես քաղաքական տեխնոլոգիան այլ ընդունել, ես ասում եմ որպես բայց եթե հանկարծ իմ ասածը մի փոքր շեղվեց, իմ ասածից ես պատկերացնում եմ հրաժարվել ինձ ասած պաշտոնից, այսինքն հրապարակականին ես ասում եմ այն ինչ որ ժողովրդին ներկայացնելու ենք, հավանությունը ստանալուց հետո մտնելու ենք վճռական փուլ։ Ինչևէ չի փոխվում։ Ոչ, իհարկե, այդտեղ դեռ մեր ժողովուրդը մտավ այն ամենին, դա տարբերվելու այս 12-րդ թեմատ ստանալուց։ Այո։ Ծակրելու է խաղաբնույթ, որից է բռնության կոչել չկանելու, բայց ցուցենք տալու մեր վճռականությունը, այստեղից որից է քաղաքական ուժի կողմից ելույթներ չի։ Ինչպես որ պահել ենք մինչև հիմա, այդպես է պահել ենք մինչև հիմա։ Շնորհակալություն, մինչև այդ ժամը, որից է հարցի չեմ պատասխանել, եթե արդարով դեպի չկանալ։